դուք նշեցիք բացարձակ արժեքը, ինչքան գումար է հավաքվել որպես գանձում, մոռացաք նշել երևի, որ այդ հավաքագրված գումարը նախատեսված գումարի ընդամենը 48.8%-ն էր, այսինքն կեսից քիչը, եւ բացի այդ, եթե հաշվի առնենք նաեւ, որ 21 թվականին հավաքագրումների մի մասը ամեն դեպքում վերաբերվում են նաեւ 20 թվականի պարտքերի հավաքագրմանը, չէ՞, այսինքն կարծեմ մի 10%-ի չափով, ուրեմն ավելի քիչ է։ Սա պարզապես ուղղակի, երբ որ ներկայացնում ենք բացարձակ արժեք, ճիշտ կլինի նաև հարաբերական արժեք ներկայացնել, որպեսզի ավելի ընկալելի լինի այդ աննախադեպությունը։ Հիմա նորից հետ վերադառնանք մեր համատեքստին։ Դուք նշեցիք, որ դուք նշեցիք այս կամ այն ծրագրերը ձեր ելույթի մեջ, բայց ամենակարևորը, որ տեղական ինքնակառավարումը որպես ինստիտուտ, հա, նաև այդ տեղական ինքնակառավարման իրացումը նաև ձեր նախարարության գործառույթների շրջանակում էր, խոսեցիք խոշորացման արդյունավետության մասին, այդ թվում նաև որոշակի բյուջետային գումարների ծախսման արդյունավետության մասին, բայց չխոսեցիք այն համայնքների մասին, որոնք ավականի չունեն, ավականուն նյութ չի լինում, եւ այդ մարդիկ, այդ բնակիչները այսօր զրկված են համայնքային զարգացման ծրագրեր ունենալուց, զրկված են համայնքային տարեկան բյուջե ունենալու հնարավորությունից, եւ դեռ այդ համայնքներում, ինչպես Վանաձորը, որը ի դեպ ես չեմ կարծում, որ դուք մոռացել եք, Հայաստանի երրորդ խոշոր քաղաքն է։ Եվ այս խոսել, որ դե ոչինչ, ինչ անենք, Հայաստանի երրորդ խոշոր քաղաքում ոչինչ, որ ավականունիստ չի լինում, համայնքի ղեկավար չունենք, 36-ից մեկն էլ թող այդպես լինի, մի քիչ անլուրջ չի, կներեք, որպես նախարար, որ նման նախադասություն եք ասում։ Հիմա որպես նախարար, որպես նախարարության ներկայացուցիչ, դուք իրավաբան չեք, բայց արդյոք չեք գտնում, որ որոշակի օրենսդրական բարեփոխման կարիք կա, որ որևէ մեկը, ասենք Լուսավոր Հայաստանի նման որևէ մի կազմակերպություն, որը ընտրություններին մասնակցել է եւ համապատասխան ձայներ չի հավաքել, ինքը հնարավորություն չունենա այնպիսի չունենա այն մեխանիզմները, որ ինքը կարողանա 6 ամիս հենց այնպես տեղը հետաձգել տալ դատական գործառուցելով ավականու նիստի կայացում։ Այսօր Վանաձորում ավականու նիստ չի կայանում, որովհետև Լուսավոր Հայաստանը մեկ դիմեց, ասեց իմ ձայները պակաս են հաշվարկվել, բացվեց, պարզվեց, որ այդպիսի բան չկա, դիմեց վերաքնիչ, դիմեց վճռաբեկ, հասկանու՞մ եք, եւ ամեն անգամ իր հաջորդ դիմումի արդյունքում Վանաձորը զրկվում է ավականու նիստ ունենալու հնարավորությունից։ Արդյոք որպես նախարարություն, որպես լիազոր մարմին, դուք չեք գտնում, որ օրենսդրական բարեփոխման կարիք կա։ Դուք իրավաբան չեք, բայց հաստատ ունեք իրավաբան մասնագետներ ձեր լիազոր մարմնում, փորձեք իրենց միջոցով նման օրենսդրական բարեփոխումներ անել, և առնվազն նման հնարավորություն չտալ որևէ կազմակերպության, որը ուղղակի, եթե չասեմ քաղաքական, ապա ինչ նպատակներով է 6 ամիս հետաձգում, և նույն հաջողությամբ ռեալիտների օգտագործման այդ 2%-ը մեծացնել, այո, շատ լավ նախաձեռնություն կլինի, եթե 2%-ը մեծացնել, դե ես իրատեսական չեմ համարում այսօրվա դրությամբ մինչև 10%, բայց թեկուզ պլյուս 1%-ը մեծ բան է, բայց նորից ուշադրություն դարձնենք, որ այդ գումարները, որոնք մտնելու են համայնքային բյուջե, այդ գումարների ծախսման իրավունքը տրվի համայնքներին և ոչ թե կառավարությանը ուղղությունները որոշելու։ Խնդրեմ, պարոն Սանուսյան։ Չէ, բանը չլսեց։ Շնորհակալություն հարցերի համար։ Տեսեք, այս 4.3 միլիարդ էր, որը նշեցի, որ ռեկորդային էր ջրային կոմիտեի կողմից, ջոերի կողմից հավաքագրումների առումով։ Այդ թվերը, որ դուք նշում եք, 48%-ը, դա կարծում եմ երեկվա քննարկումից նաև, դա վերաբերում էր առաջին 9, այո, բայց վերաբերում էր առաջին 9 ամիսներին, այդ ժամանակ այս գումարը բավական քիչ էր, սա հետո բավական, հատկապես դեկտեմբերին, հավաքագրվել է, ես ուղղակի հիմա տոկոս չեմ ասի, բայց 48 չի, այսինքն հետո հավաքագրվել է, տոկոսը մեծացել է, բայց միտքս հասկացաք, չէ, դա առաջին ամիսներին էր վերաբերում, հետո հավաքագրվել է, գումարը մեծացել է։
Ինքը նրանով է անկախ, իհարկե բավական գումարներ չեն հավաքվում տոկոսային առումով, բայց հավաքագրումը նախորդ տարիներից ամենաբարձրն էր։ Ինչ վերաբերում է ավականու նիստեր չլինելուն բյուջեին, այո, ցավոք սրտի այդպիսի երևույթներ ունենք, բայց նաև կարգավորումներ ունենք, որ երբ որ նիստ չի լինում, բյուջե չի հաստատվում, համայնքը կարողանում է նախորդ տարվա բյուջեով որոշակի ծախսեր անել, այսինքն այնպես չի, որ համայնքի աշխատանքը կատվածար վիճակում է։ Նույնիսկ ավելին ասեմ, այս մի քանի համայնքում ունենալով խնդիր, մենք խնդրել ենք բոլոր բնակավայրերից սուբվենցիոն հայտեր են ներկայացրել աշխատակազմերը։ Ասել ենք ոչինչ, որ հիմա կա իրավական խնդիր, համայնքի ղեկավարը այս պահին աշխատանքի մեջ չի, բայց աշխատակազմը թող սուբվենցիոն ծրագրեր ներկայացրի, մենք հայտերը կհաստատենք, հետագայում իրավական հարցերը կկարգավորվեն, բայց համայնքը չի կարող առանց ծրագիր մնալ։ Ուզում եմ ասել, դրան էլ ենք ուշադրություն դարձրել, եւ եթե ցանկանայեք, բոլոր են բնակավայրերում, որտեղ թեև այդպիսի խնդիր կա, բայց ծրագրերի իրականացման խնդիր չկա, մենք ինքներս դրան աչալուրջ ենք եղել։ Ես կարծում եմ, որևէ անլուրջ բան չասեցի, ես ընդամենը հետևյալ, ես չխրախուսեցի դա, որ մի հատ էլ դառնա անլուրջ եմ ասում։ Ես ասում եմ, սա բնական քաղաքական process է, խոշորացում է տեղ ունեցել 441 բնակավայրում, այդքան քաղաքական ուժ են մասնակցել, կարող էր 2-3 տեղ իրավական խնդիր առաջանալ, որոնք էլ այլ դաշտում են և լուծվում են։ Օրենսդրական բարեփոխման կարիքա, կարծում եմ, կա, և քանի որ խորհրդարանում եմ, խնդրեմ դուք էլ աջակցեք այդ բարեփոխումներին։ Մեկը նույն Թալինի միջադեպը, կարծում եմ, հենց մեզ եզրակացնել է տալիս, որ պետք է բարեփոխել, որովհետև եթե մարդն ընտրվել է համայնքի ղեկավար, պետք է իր բան ունենա, հնարավորություն ստանա համայնքը ղեկավարելու։ Վանաձորի պարագայում տեսեք էլի խնդիր ունենք, կարծես նախատեսված չէ, եթե այսպիսի, հիմա Վարդենիսի պարագայում ավելի կարճ process էր, որը հանգուցալուծվեց, Վանաձորի պարագայում ավելի երկար process է, միգուցե պետք է օրենսդրական որոշակի փոփոխություն անել կամ այս ժամանակահատվածում գոնե ժպը նշանակել, համայնքը ղեկավարեն, մինչև դատական մարմինները իրենց որոշումները կկայացնեն։ Քանի որ օրենսդրական բարեփոխումներից խոսեցինք, մի դեպքի մասին ասեմ, էլի կխնդրեմ ձեր աջակցությունը։ Հիմա այս տրանսպորտային մրցույթները, որ մենք հայտարարում ենք, արդեն երկու տեղ ունենք հետևյալ դեպքը։ Անկախ նրանից, ով է շահում, մյուս կողմը գնում է և գործը տալիս է դատարան։ Ունենք դա Արմավիրում և ունենք Արարատի մարզում։ Նույն Արարատի մարզում ինչ է տեղ ունեցել, մասնակցել են երկու ընկերություն, անցկացվել է մրցույթ, մի քիչ այսպես կոպիտ բարերով խոսեմ, բայց որ ավելի պարզ լինի, մեկն ասել է, ես Արտաշատից Երևան կտանեմ 300 դրամով, մյուսն ասել է 200 դրամով, թվերը պատական եմ ասում, որի արդյունքում ավելի ցածր գին տված ընկերությունը համարվել է հաղթող։ Հիմա մյուս ընկերությունը գնացել դատի է տվել, դատարանը ընդունել է վարույթ ու ստացվում է, որ մենք մի ամբողջ մարզ, մի ամբողջ տրանսպորտային համակարգ հիմա չենք կարողանում կյանքի կոչել, որտեվ կարող է ամիսներով, կարծում եմ, այստեղ էլ օրենսդիր գործընկերների աջակցության կարիքը կա, որտեվ եթե մրցույթի կանոնները չեն խախտվել և հստակ մեկը հաղթել է, դեպքում վարույթ ընդունվում է ու ամիսներով գործը գնում է, ինքը բան չի, վերջ խրախուսելի չի, որտեվ պրոբլեմներն առաջանում։ Վերջի հարցի մի հատված այդ ռոյալթիները լավ չլսեցի, որ խնդրեմ կամ լավ չհասկացա։ Հա, այդ համայնքներին վերադարձվող տոկոսային չափի ավելացումը իհարկե շատ խրախուսելի է, բայց ամեն դեպքում պետք է ուշադրություն դարձնել, որ այդ ռոյալթիներից հետ ուղարկված գումարները, համայնքային բյուջե փոխանցված գումարների ծախսման ուղղությունները որոշվեն համայնքի կողմից և ոչ թե կառավարության հայտարարված ուղություններով, որպիսի մենք տեղական ինքնակառավարման գաղափարի վրա էապես չազդենք։ Բյուջեի տնորինողը ավականին է, իմ ասածը դա է։ Շնորհակալություն։ Մենք կարծում եմ, հա, ձեր հարցը հասկացա, մենք այնտեղ կարծես 1-2 նկատ առում ենք դրել, որ այդ ուղությամբ չծախսեն, մնացած ամեն ինչ թողնված է ավականու որոշմանը, ես եթե ճիշտ եմ հիշում, որ այդ գումարով չեն կարող տանել համայնքապետարանի շենքը վերանորոգել, բան նման սահմանափակումներ ենք դրել, նկատի ունենալով, քանի որ դա
հանրային ընդհանուր առողջության եւ այլնի, այսինքն այնպիսի ծրագրեր անեն, որոնք բոլորին կամ առնվազն բոլորին կվերաբերի։ Շնորհակալություն, արձագանք եկեք ինքներդ։ Այսինքն ըստ էության այն իմ առաջարկը, որ մենք բացառապես այդ վնասները փոխհատուցելու, հա, որպես ազդակիր համայնք այդ ուղղությամբ եք հայտարարել, շատ լավ։ Ես պարզապես մի բան չհասկացա։ Դուք ասեցիք, որ կառավարությունը դիմել է, դուք դիմել եք այն բնակավայրերին, որոնք խոշորացման համայնքի մեջ են ու իրենք դեռ ավականի չունեն, իրենք ներկայացնեն ծրագիր, որպեսզի դուք հայտը հայտարար հաստատեք, մինչև ավականի կձևավորվի։ Ներերություն։ Իսկ եթե ձևավորված ավականին չհաստատի ձեր այդ հայտը, այսինքն այն հայտը, որը որ դուք հաստատել եք, ինչպես եք պատկերացնում, այսինքն կառավարությունը նորից փորձում է իր լիազորությունների շրջանակից դուրս գալ, այստեղ հակասություն չի լինի, եկավ ավականին ու ավականին իր նիստով չհաստատեց այն սուբվենցիոն ծրագիրը, որի հայտը դուք հաստատել եք, ինչպես եք դա պատկերացնում, արդյոք դա ձեր լիազորությունների չարաշահում չի։ Իմ հարցը, կարծում եմ, բացարձակ մեր լիազորությունների չարաշահում չի։ Մենք առաջնորդվել ենք պարզ դրամաբանությամբ եւ մարդկային մտածելակերպով։ Ինչի մասն է խոսքը, ուզում եք կոնկրետ օրինակ բերեմ։ Մենք ունենք մի քանի փուլ՝ հայտեր, հետո նախագծեր, հետո բուն շինարարություն։ Հիմա մենք դիցուք ենթադրենք Վարդենիսը, որը այսօր կարգավորվեց։ Միջև փետրվարի 5-ը թե 4-ը հայտերի ընդունման վերջնաժամկետներ։ Եթե մենք ուղղակի այդպես առաջնորդվեինք, պետք է Վարդենիսից ոչ մի հայտ չվերցնեինք։ Հիմա այսօր Վարդենիսի հարցը կարգավորվեց, բայց ամբողջ տարի սահմանամերձ 35 բնակավայր մնար որևէ ծրագիր չունենար։ Մենք ինչ ենք ասել, ասել ենք հարգելի աշխատակազմ, դուք ենթադրյալ ծրագրեր խորթակցելով ուղարկեք մեզ, մենք այդ հայտերը դիտարկենք, հետ կուղարկենք ձեզ, երբ որ ձեր խնդիրը կհանգուցալուծվի, ձեր ավականիով կնստեք, կորոշեք այդ ծրագրերից որն եք անում, այդ ծրագրերի արդեն նախագծերը կպատվիրեք։ Այսինքն նորից թողել ենք իրենց տիրույթում, իրենց ավականին քննարկի, բայց քանի որ ժամկետ էր դրված, մենք փորձել ենք այդ ժամկետի մեջ իրենցից որոշակի հայտեր ստանալ, կարծում եմ շատ մարդասիրական ու տրամաբանական որոշում ենք կայացրել, որ բնակավայրերը առանց ծրագիր չմնան ընդամենը, ամենևին իրենց լիազորությունների մեջ չմտնելով, նորից կգնա իրենց ավականիով, որ ծրագրերը կգտնեն, որ ենթադրենք ներկայացրել են 10 ծրագիր, բայց կուզենան 6-ը անեն, այդ 6-ի նախագիծը կպատվիրեն, կուղարկեն մեզ, կհաստատեն։